Բարև, ես Էլինան եմ, դու գտնվում ես իմ ալիքում, մինչև վիդեոն անցնելը մտի հետևի իմ Instagram-ի էջին, լինքը կգտնես ներքևում։ Այսօր գնալու ենք Գյումրի ու ձեր համար նկարելու եմ վլոգ, հուսով եմ, որ հավես է անցնելու, դե ձեզ բարի դիտում, իսկ մեզ բարի ճանապարհ, գնացինք։ Կամացով իջա այս իրերը տեղափոխեմ մեքենայի մեջ։ Ասեմ, որ երկար ժամանակով չենք գնում, նո, այսինքն մնալով չենք գնում, ուղղակի գնալու ենք ու հետ գանք։ Համ մի քանի գործերով, համ չգիտեմ ինչ կարող անենք ընթացքում, դրա համար որոշեցի ձեր համար վլոգ նկարեմ ամեն դեպքում, բայց ինձ թվում է հետաքրքիր կլինի։ Քանի որ շատ շոգ էր, իմ համար սառույցով ջուր եմ վերցնում ճանապարհի համար։ Դուրս ենք եկել արդեն ու գնում ենք, որ շարժվենք։ Մի հատ խնդրում եմ նայեք ոնց են կանգնել, նայեք դուռը բացվում է, ուղիղ սենց միլիմետրով սենց բացվում է։ Եկել ենք Գյումրի հայ։ Ոնց տեսաք արդեն հասել էինք, սպասում ենք, որ այստեղ պետք է սառը լինի, բայց չգիտես ինչի այստեղ էլ է շոգ։ Էս Էրիկն է, եկել ենք մի հատ մեր բարեկամի տուն սկզբից, մարդ պետք է վերցնենք, հետո արդեն չգիտեմ ոնց կդասավորվի, բայց ցույց կտամ։ Ընթացքում նաև iPad-ով գնում եմ Procreate ծրագիրը, գովազդ չի, զուտ ուզում եմ ասեմ, որ աշխատանքի համար ինչքան հասկացա ինձ պետք է գալու, ու նաև ուզում եմ գնամ դասերի, դեռ հաստատ չգիտեմ, բայց ուզում եմ այս ծրագիրը սովորեմ, որովհետև ինչքան հասկացա սրանով են հիմնականում աշխատում iPad-ով, ու ընթացքում արդեն սրա մասին վիդեոներ կնկարեմ, հիմա շատ չմանրամասնենք։ Մոռացել է իրականում, որ հետս ջուր եմ վերցրել, արդեն լրիվ տաքացել է։ Եկանք մեր մյուս հարազատի մոտ, մինչև այդ մտան մի հատ գործ արեցին, խանութ մտանք, ես լուսավորության համաձայն մոռացա նկարեմ, բայց կփորձեմ էլ չմոռանամ ու ամեն ինչ ցույց տամ։ Ստեղ շատ սիրուն սենց խոտածածկույթ ունենք։ Փիսոներ էլ կան, ուղղակի ինձ տեսան, չգիտես ինչի վախեցան, փախան։ Ինձ տեսավ փիսոն, վախեցավ, փախավ, բայց կուզեի նկարեի, տեսնեմ հետո եթե գա, կնկարեմ։ Հա, դեպ ստեղ շատ ուժեղ կարկուտ ա եղել, դրա համար հիմա լիքը բաներ վնասվել ա, ջուրը ալեցվել տուն, չգիտեմ, ովքեր որ Գյումրիից են, իրանք կիմանան, բայց ինչևիցե, այդքան շոգ չի, ինչքան որ Երևանում, Երևանում 29 աստիճան է, այստեղ 23 էր ոնց որ, ու չգիտեմ, շատ հավես է։ Այնտեղ տիկնիկն ենք տեսել, ես նշտա ուրիշի տուն է։ Էրիկը ասում է մանկապարտեզ է, բայց Մանկապարտեզ է։ ուրիշի տուն է, Ոչ, մանկապարտեզ է։ Լավ։ Ուրեմն սրանից հետո որտեղ որ խաղալիք տեսնեք, հիշեք, որ մանկապարտեզ է։ Մանկապարտեզ է։ Ինձ սենց սիրուն արծաթից բրասլետ նվիրեցին, ոնց տեսաք, այստեղ գալուց միշտ ինձ ինչ-որ բան նվիրում են տենց։ Բայց բացի դրան, Ինչ դեն ասես։ Բացի դրանից ուզում եմ ասեմ, որ մեր բարեկամում տուն որ եկել ենք, ինքը բավականին մեծ է տարիքով, 80 անց, համարյա մոտ 90-ին, բայց ինքը այնքան սիրուն ձեռագործ բաներ է անում, որ չգիտեմ, ուղղակի ապշելու է այդ տարիքում արվածները, ես էլ մանավանդ որ սիրում եմ տենց բաները, իմ մոտ մասնագիտական է, ինձ շատ-շատ է դուր գալիս։ Հիմա այդքան շատ բաներ չկարողացա նկարեմ, դրանից առաջ մի հատ ծաղիկներ ցույց էի տվել, ճիշտ է, լավ չի հասկացվում ինչա, բայց ինչևիցե։ Շատ-շատ սիրում բաները, չգիտեմ, սենց ճոճվող աթոռներ, փայտից եւ այլն, սենց տարբեր ամեն ինչ, սենց մազի բրիլոկ, վրան սենց ձեռքով սամալյոտ, ինքնաթիռ սարքած, շատ հավես բաներ է, չկարողացա ափսոս հիմա այդքան շատ ցույց տամ, բայց շատ-շատ սիրուն բաներ կա, իսկ նվերի համար շատ շնորհակալ եմ։ Փիսո ինչ տեսանք, բայց արդեն գնում ենք։ Հեսա ընթացքում կորոշենք ուր ենք գնում։ Ուզում ենք Պոնչիկ-մոնչիկ գնենք, բայց հեսա տեսնենք, ժամը 6-ն է, 7-ն է լինում։ Հիմա կհասցնենք, բայց հեսա ընթացքում արդեն կերևա։ Եկանք հետ, մի քանի իրեր կար վերցնելու ու գնալու ենք Պոնչիկ-մոնչիկ ու արդեն տուն ենք վերադառնալու։ Երգի կոզես դեմ նստի, գնում ենք Պոնչիկ-մոնչիկ։ Հասել ենք Գյումրիի հրապարակ ու գնում ենք Պոնչիկ-մոնչիկ։ Հրապարակը ստեղ է, սիրում եմ շատ, ափսոս ֆոնտանները միացրած չի։ Ես չգիտեմ ինչից է, բայց տեղի սպասարկումը միշտ ինչ-որ գժական է, սաղ մունաթ են, չեն մոտենում, երկար է տևում, ափսեները չգիտեմ ինչ ջարդել են գնում սեղանին։ В общем, մի հատ կինո է։ Երևանի մեջ չգիտեմ տենց է թե չէ, բայց կփորձենք դեռ։ Ոնց տեղ եղել է, խնդրում եմ գրեք, ձեր մոտ էլ է այդ տպավորությունը, թե նորմալ է անցել ամեն ինչ։ Բայց ինչ ճիշտն է ճիշտ, երկրորդ անգամ այստեղ կեսառոլ եմ վերցնում ու իրանց կուխնյան շատ-շատ համով է։ Շատ է ինձ դուր գալիս։ Պոնչիկներ էլ վերցրեցինք մեր հետ, արդեն մութը ընկնում է, հրաժեշտ ենք տալիս Գյումրին ու վերադառնալու ենք արդեն Երևան։ Հետ գալուց էլ մոտավորապես 40 րոպե ես եմ վարել, քանի որ շուտով քննությունս է վարորդականի, վարելու դասերի գնացել եմ, մի անգամ արդեն հանձնել եմ, իսկ տեսական ինքս ինձ էի պարապել հանձնել, ովքեր չգիտեին, ես վարելը փոքրուց եմ սիրել, իմ տարերքն է ու ոչ միայն վարելը, նաև մեքենաները, բայց մանրամասները արդեն Instagram-ում կգցեմ, դրա համար կարող եք հետևել իմ Instagram-ի էջին։ Իսկ ես իմ համար շատ լավ փորձ էր քննությունից առաջ։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել է այսքանը, ուզում եմ հավանեցիք, չմոռանաք վիդեոն բարձր լայքերով, բաժանորդագրություններով, հետևել իմ Instagram-ի էջին, իսկ մենք կհանդիպենք շատ շուտով։ Պակա։